Հարգելի կլինիկական օրդինատորներ, ռեզիդենտներ, ռազմաբժշկական հետբուհական ուսուցում իրականացնող հաստատություններում ուսումնառող անձինք։ Եթե դուք ընդունվել եք կլինիկական օրդինատուրա, ռեզիդենտուրա, ռազմաբժշկական հետբուհական ուսուցում իրականացնող հաստատություն, ապա ուսումը շարունակելու նպատակով մինչև 2026 թվականի հունվարի 1-ը պետք է ստանաք անցումային անհատական լիցենզիա։ Ստանալու համար անհրաժեշտ է անցնել կենտրոնացված քննություն, որի համար պետք է ներկայացնել կենտրոնացված քննության հայտ։ Իսկ ինչպե՞ս ներկայացնել հայտը։ Կենտրոնացված քննության հայտ ներկայացնելու համար անհրաժեշտ է գրանցվել և մուտք գործել բուժաշխատողների ռեգիստրի ձեր անհատական հաշիվ, կցել բազային բժշկական կրթության փաստը հավաստող փաստաթղթերը «Կրթություն» բաժնում, այնուհետև կենտրոնացված քննության հայտ բաժնում ավելացնել նոր հայտ, նշելով լիցենզիայի տեսակը՝ անցումային անհատական լիցենզիա, ուսումնական հաստատությունը, որտեղ սովորում եք կլինիկական օրդինատուրան, ռեզիդենտուրան կամ ռազմաբժշկական հետբուհական ուսուցում իրականացնող հաստատությունը և մասնագիտությունը։ Հայտը ներկայացնելուց հետո սպասեք քննության վերաբերյալ լրացուցիչ մանրամասն տեղեկատվությանը։ Հարցերի դեպքում զանգահարեք 8501 հեռախոսահամարով, ներքին համարը՝ 4։